Ողջույն սիրելի հետևորդներ, սիրելի ընկերներ, այսօր ուզում եմ խոսել գնումներ կատարելու մասին, շահավետ գնումներ կատարելու մասին, ինչպես կարող ենք օգտակարը համատեղել հաճելիի հետ եւ օգուտ ունենալ, եւ հաճելի գնումներ կատարել։ Տեսեք, ես Միրզոյան Մարիամն եմ, ավագ-տնօրեն Faberlic ընկերությունում, համագործակցում եմ որպես բիզնես գործընկեր եւ ուզում եմ ներկայացնել ընկերության կողմից այն ամենակարևոր առաջարկը, որը լինել պարզապես օգտվող գնումներ կատարել, ստանալ հաճելի նվերներ, օրինակ այս պայծրությամբ այսպիսի ակցիա է գործում, ես ուզում եմ մի փոքր խոսել նաեւ այս ակցիայի մասին, դիտեք մինչև վերջ եւ կիմանաք ինչ կարելի է գնել ընկերությունից առհասարակ, ինչպիսի ապրանքատեսականի ընկերությունը ներկայացնում եւ այդ նվերները ինչպես կարելի է ստանալ։ Ուրեմն ասեմ, որ այս նվերներից հիմա այս պահին ես ունեմ այս շրթներքը, որը կուզեմ ձեզ ցույց տալ։ Ինձ մոտ այս գույնն է, որը ես հիմա նաև իմ շրթունքներին եմ քսել եւ հենց այդ նպատակով էլ այս գույնը օգտագործեցի, որպեսզի ձեզ ցույց տամ։ Ես սիրում եմ այսպիսի գույներ, նաև պատվիրել եմ բաց գույնը։ Սա փորձնական վերցրել եմ, որպեսզի տեսնեմ ինքը ինչպիսին է, որպեսզի հետո տեսնեմ, կարծիք հայտնեմ։ Այս շրթներքի արտիկուլն է 4465-ը, ինչ շատ է դուր եկել։ Այն ամբողջ օրը կարող է մնալ մեր շրթունքներին ու չմաքրվել, ինքը շատ կայուն է, մի քսելով, մի անգամով հերիք է, այլևս չավելացնել։ Տեսեք, ունի այսպիսի փուզա ինքը, հետաքրքիր ձևով ու շատ կայուն գույն է, ինձ գույնը շատ է դուր եկել եւ ամենակարևորը, որ երկար է մնում, մատվի էֆեկտ ունի եւ չի մաքրվում, չի քսվում ոչ մի տեղ, տեսեք ես հիմա ձեզ ցույց կտամ, տեսեք, ոչինչ չմնաց, ոչ մի հետք, տեսեք, հրաշալի է, հիմա ինքը մի փոքր կչորանա եւ դրանից հետո ինքը արդեն չի մաքրվի, այս պահին դեռ թաց է, նոր քսեցի։ Շարունակեմ ասեմ, որ սա հավաքածուի մեջ է մտնում, որը նորեկի նվերն է։ Տեսեք, ես ունեմ նաև այսպիսի կասմետիկան, կարծում եմ ինքը նման է, ճիշտ է, սա նույնը չէ, բայց ես էլի Faberlic-ից եմ վերցել, դեպ ասեմ ես եմ սա 10 դրամով նվեր ստացել, շատ հարմար է փոքրիկ պայուսակների համար, ճանապարհին գնելու համար, շատ հավանել եմ, տեսեք ինչքան սիրուն է եւ այս նմանատիպ կասմետիկան ձեզ է սպասվում, դուք կարող եք այն ձեռք բերել նվեր, էլ եմ ասում, նույնը չի, բայց նման են իրար, նաև տուշ է։ Իհարկե այստեղի տուշը էլի ուրիշ է, տուշերի բազմազանությունը մեզ մոտ շատ է, ընկերությունը տարբեր տեսակի, տարբեր ճաշակի եւ նախասիրության մարդկանց համար ունի տեսականի։ Ինձ մոտ սա է Glam Time շարքից այս տուշն է, ես սա եմ օգտագործում, շատ գոհ եմ, սիրեցի, նոր եմ պատվիրել, դեռ այս մյուսը, որը որ նկարի վրա է, որը որ սպասում է մեր նորեկներին, դեռ չեմ պատվիրել։ Հիմա տեսեք, ուզում եմ խոսել այն մասին, ընդհանրապես ընկերությունից ինչ կարելի է գնել եւ ինչու համար։ Նախ ասեմ, որ ընկերությունը արտադրում է էկոլոգիապես մաքուր արտադրանք եւ բոլոր այն մարդիկ, կանայք, աղջիկներ, առհասարակ բոլոր մարդիկ կարող են լինել ընկերության շահավետ հաճախորդ։ Ինչու՞, որովհետեւ ընկերությունը առաջարկում է ձեռք բերել ապրանքը անմիջապես իրենից։ Այսինքն այլևս միջնորդներին օգուտ չտալ եւ մեզ չվնասել, այսպես ասած հավելավճարներ չվճարել ինչ-որ ապրանքի համար, այլ ձեռք բերել ընկերությունից անմիջապես եւ ընկերությունը մեզ կառաջի այդ ապրանքը, ստացվում է մենք դառնում ենք առաջին ձեռք հաճախորդ, դա մեկ, երկրորդը խուսափում ենք կեղծիքներից, երրորդը ձեռք ենք բերում էկոլոգիապես մաքուր ապրանք, հետն էլ ստանում նվերներ եւ զեղչեր։ Նվերի մասին արդեն խոսեցի, օրինակ ուզեմ մի փոքր խոսել այս պահին ես ինչ եմ օգտագործել, բոլոր այն կանանց համար, ովքեր հետևում են իրենց արտաքինին, շպարվում են, տեսեք, այսօր ամբողջը ես օգտվել եմ իմ խանութից, Faberlic ընկերության on-line խանութից, լվացվել եմ առաջին հերթին այս գելով, շատ եմ իրեն հավանել, ինքը նոր է, տեսեք, դեռ շատ չեմ օգտագործել, դեպ ասեմ, այստեղ կեսնել աղջիկներս իմացել էին օճառա եւ լվացվել էին,
0258 հարձիկուլով ինքը շատ լավ մաքրում է, փափկացնում է, չի չորացնում մաշկը, ես շատ հավանեցի, իհարկե իր տեսակները շատ եմ հավանում, օքսիոլոտ շարքը, օգտագործել եմ կրեմները, այնուհետև օգտագործում եմ այս Ակրիանում շարքի կրեմը 0940 արտիկուլով, իրեն շատ հավանել եմ, արդեն ես ունեմ տեսանյութ շարքի մասին, շատ չխորանա, օգտագործում եմ ես այս տանալկան, շատ եմ իրեն հավանում, ինքը արդեն վերջանում է, շատ փոքր բանս է մնացել, ունեմ փոխարինողը, պատվիրել եմ արդեն, խորհուրդ եմ տալիս սա բոլորին, իսկապես ինձ համար ամենալավ տեսակներից մեկն է սա, արդեն սա որ երրորդն եմ ես օգտագործում, կոնկրետ այս տեսակի արտիկուլն է 61K76-ը, տարբեր գույներ ունի ինքը, ինչն է լավ, տեսեք աղջիկներ, մի կաթիլ չի մնում տարայի մեջ, ինքը ամբողջությամբ դուրս է գալիս եւ մենք 100%-ով իրեն օգտագործում ենք ու ոչ մի կաթիլ չի մնում տարայում։ Ինչ եմ այլևս օգտագործել, պուդրան, այս պուդրան եմ օգտագործել, ինքը մի թերություն ունի, որ չունի իր հետ գուկա, ինքը այսպիսին է, մատվի, ես հենց մատվի էի ուզում, բայց ես տարբերակ գտա սրանից առաջ որը որ ունեի եւ իր գուկայով եմ փոխարինել, էլի Faberlic-ն է, շատ փոքրիկ, հարմար, ես իրեն փոխարինեցի, ցավոք իր հետ չկա, դա մի հատ այս պարագայ մինուս դարձավ, Ռումյանան, էլի շատ հավանում, ինքը միգուցե փոքրիկ է, ինչպես ասում են, ճստիկ է, բայց պստիկ է, հա, պստիկ է, բայց ճստիկ է, թարս ասեցի, սա ինչ արտիկուլով է, 6192, ես էլի եմ ունեցել ուրիշ գույնը, բայց ես դան չօգտագործեցի, որովհետև սխալ ընտրություն էի արել, շատ բաց ռոզվի էր խփում, իսկ այս գույնը իմնա շատ դուրս եկավ, սպիսին է ինքը, բեժվի, հա, շատ եմ հավանում, ունի շատ թույլ փայլ իր մեջ, շատ արտահայտիչ չի, հրաշալի է, մի խոսքով իսկապես շատ լավն է ու շատ երկար է գնում, ես արդեն ինչքան ժամանակ է տարուց ավելա ես սա օգտագործում եմ, նույնիսկ չգիտեմ ինքը հիմա ժամկետը անցել է թե ոչ, բայց ոչ հոտ է գալիս, ինչ որ խնդիրներ չեմ տեսել, ու օգտագործում եմ, դեռ երկար էլ կգնա, իր չոտկո, սա Ռումյանայի չոտկը նույնպես մեր Faberlic-ին է, բայց մաքրվել է, վրան ոչինչ չի կա, որ ցույց տամ, մեր այս պալետկան, ես իրան շատ հավանեցի, հիմա մի փոքր եմ իրան օգտագործել, միայն այս բաց գույներից եմ օգտվել, հաջորդը ասեմ ունքերիս համար օգտագործել եմ այս մատիտը, ինքը շատ փոքրիկ է մնացել, դրանից առաջ օգտագործում էի սա, ավելի ճիշտ ունեի այս մատիտը, որի արտիկուլ չեմ կարող ասել ջնջվել է իր վրայից, օգտագործեցի սա շատ հավանեցի ու շատ շուտ վերջացավ, չէի պատկերացնում ինքը շուտ վերջացավ, շատ լավն է, հիմա ես այս տեսակից ուրիշ եմ պատվիրել, որը 3 գլխի, ինչպես ասեմ, հենց ներկում է ունքեր է ներկում, հա, 3 հատ ատամիկներ ունի, այսպես ասեմ, պատվիրել եմ նորը, դեռ չի հասել ինձ եւ հետո գտա հինը, որը արդեն արանքներում էր մնացել, որովհետեւ այս պայն չունեի։ Եվ իհարկե շատ հավանում եմ այս սուրման, հա ինչպես այն կոչվում հայերենով, չգիտեմ, պատվոտկա, հա ոնց է կոչվում ուրիշ տարբերակով չեմ կարող ասել, արտիկուլը 5791, շատ հրաշալի միջոց է, չի մաքրվում, չի լղոզվում, ես իրան սիրում եմ, հեշտ քսում եմ, հիմա շատ չեմ քսել, չգիտեմ երևում է թե ոչ, իրեն եմ քսել ու շատ իրան սիրում եմ, լավն է։ Խորհուրդ եմ տալիս, տեսեք, ես հիմա ձեզ ներկայացրեցի մի քանի տեսականիներ, որոնք ես օգտագործում եմ արտաքին տեսքը պահպանելու համար, շպարվելու համար, բայց եկեք պատկերացնենք այն կանանց, ովքեր չեն շպարվում, այդ դեպքում իրենք ինչ կարող են գնել ընկերությունից, ինչպես կարող են, եթե չեն շպարվում, օրինակ առջևում հաջորդ տոնն է, հա, ապրիլի 7-ն է, մարտի 8-ից վերջացրեցինք եւ կարող ենք ապրիլի 7-ին հաճելի նվերներ անել, այսպիսի նվերներ անել մեր շատ սիրելի մարդկանց, ովքեր սիրում են շպարվել, իսկ ինչ վերաբերում է այս մեծիչկային, կարծում եմ բոլորին է սա պետք, չկա մի կին, որ դրա կարիքը չունենա, կամ երիտասարդ աղջիկները եւ այլն։ Մի խոսքով, սա այն բազային մատերիալներն են, այսպես ասած, պրոդուկտներն են, որը բոլորին պետք է։
Ինչևէ գնանք առաջ եւ մտածենք կան մարդիկ, ովքեր չեն շպարվում, ինչ կարող են իրենք ձեռք բերել ընկերությունից։ Տեսեք աղջիկներ, ուրեմն ասեմ, որ ընկերությունը ունի հրաշալի պրոդուկտ տարբեր կատեգորիաների համար։ Ես այս պահին իմ ձեռքի տակ հավաքել եմ այն ապրանքները, որոնք օգտագործել եմ եւ վերջացել են, որոնք վերաբերվում են տան խնամքին, տնտեսական ապրանքներին, հա, մեր խնամքին։ Հիմա ես ձեզ այսպես ցույց կտամ, հետո առանձին տեսեք այսպես մի արկղ ապրանք ես ունեմ, սա միայն փոքր մասն է, որը որ ձեռքի հետ մնացել էր, այսպես ասած, չէի նետել։ Ինչից եմ ուզում սկսել։ Իհարկե ուզում եմ սկսել լվացքի փոշուց։ Մենք մեկ անգամ չէ որ փորձարկումներ ենք արել եւ իսկապես մեր լվացքի փոշիները արդարացրել են բոլոր սպասելիքները։ Շատերը մտածում են, որ այն փոքրիկ է, բայց այստեղ էլի պետք է ասեմ այն նույն ասացվածքը պստիկ է, բայց ճստիկ է, որովհետեւ այն նախատեսված է 25 լվացքի համար, հավասար է 3 կիլոգրամանոց այլ լվացքի փոշիների։ Ինչն է առավելությունը նաեւ, բացի այն, որ ինքը շատ հարմար է, փոքրիկ, այդտեղ չի զբաղեցնում, այն էկոլոգիապես մաքուր է։ Այս է ամենակարևոր հաղթական ֆիշկան, այսպես ասած, այս պրոդուկտի, որովհետև այն էկոլոգիապես մաքուր է, չի պարունակում քիմիա, անցնում է բոլոր ստանդարտները, գերմանական արտադրություն է, որը իսկապես հրաշալի մաքրում է լվացքը, այնպես որ տեսեք մի արդեն կարևոր ապրանք, որը բոլորին միշտ պետք է, չէ, առանց լվացքի փոշի չկա ոչ մի տուն։ Սա նույնպես լվացքի փոշի էր, որը ավելի, ինչպես ասում, ժոստկի վադի, կոշտ, հա, կոշտ ջրի համար է նախատեսված այս շարքը։ Ես արտիկուլը չասեցի, սա ինձ մոտ ունիվերսալն է, հա, ոնց որ թե, սա ունիվերսալն է, ունենք տարբեր նպատակներով, գունավոր հագուստի համար, սպիտակ հագուստի համար, սա 30-80 արտիկուլն է։ Եվ ունենք նաև այս տեսակի արտիկուլը 11-892, ինքը ունի այսպիսի գտալիք, որը դեռ չեմ էլ բացել, որովհետև նախկիններին է օգտագործում, այսպես բացում ես և չափն է։ Մի խոսքով, գնանք առաջ, մյուս բոլոր տնային տնտեսուհիների կարևորագույն բաղկացուցիչ մասը ամանի հեղուկները, տեսեք տեսականին ինչքան շատ է, ժամանակը շատ չտանելու համար արտիկուլները, եթե հետաքրքրի, ինձ կասեք նամակը գրեք անձնական և ես ձեզ կասեմ, հիմա պարզապես իրենց մասին մի քանի խոսք, այս տեսակը առաջին անգամ օգտագործեցի ուղղակի փորձնականի համար, հավանաբար էլ չեմ պատվիրի, շատ սիրում եմ այս շարքը, նաև իր նման մեկ այլն էլ կա, հիմա իմ խոհանոցում է, որը օգտագործում եմ, չեմ հիշում անունը, բայց սա եմ շատ հավանում, ածուխինը նույնպես հավանել եմ, այստեղ արդեն ճաշակային հարց է, հոտերի հետ կապված եւ այլն, մի խոսքով պրոդուկտ, որը բոլոր մամաներին, տնային տնտեսուհիներին, աղջիկներին, բոլորին պետք է եւ ահա այսպիսի գնումն է կարելի անել, խոհանոցային մասով չենք կարող անտարբեր անցնել ահա այս պրոդուկտի մասով, որի մասին բոլորը գիտեն, շատերը գիտեն, երբ ես եկել եմ այս ընկերությունից օգտվելու, ես ոչինչ չեմ իմացել իր մասին, բայց առաջինը, որ մարդկանց հետ ծանոթանում է, այո, գազի հեղուկը, այ դա շատ լավն է, ինձ խորհուրդ էին տալիս բոլորը, բացի դա, ես էլ շատ ժամանակ մարդկանց հետ ծանոթանում, գրեթե 80%-ից ավել մարդիկ այս հեղուկը գիտեն ու հավանում են։ Իսկապես հրաշալի միջոց է, բոլոր տնային տնտեսուհիները պետք է ունենան իրանց տանը այսպիսի մաքրող միջոց։ Սա նույնպես հրաշալի միջոց է, ես այս միջոցը վաղուց ուզում էի պատվիրել, բայց անընդհատ ակցիայով չէր գալիս, վերջապես եկավ ակցիայով եւ ես այն պատվիրեցի, իսկապես սա հրաշալի մեթոդ է, միջոց է, տարբեր նպատակներով օգտագործելու համար, այն ունիվերսալ միջոց է, ու էլ եմ ասում, բոլոր մամաները, տնային տնտեսուհիները պետք է ունենան այսպիսի մաքրող միջոցներ։ Խոհանոցում է օգտակար, վաննա տուալետում է օգտակար, տակ, մաքրության, մաքուր օդի, հա, մանուշ հոտի և այդպիսի դեպքերում մեզ օգնության են գալիս, սա հատակները մաքրելու համար, ես օգտագործում եմ այն հատակի համար, օգտագործում եմ կահույքի համար, շատ հարմար է, ես հենց սա եմ օգտագործում, կահույքի
մաքրությունը նույնպես դրանով եմ անում։ Իրեն ջրով մի փոքր բացում եմ եւ ուրիշ տարայի մեջ եմ լցրել, պատուհանների հեղուկի տարայի մեջ եմ լցրել, ջրով բացել եմ եւ այդպես փչելով փչում եմ եւ մաքրում եմ մնացած մասերը եւ իհարկե հոտազերծիչ, որը տարբեր փորձել եմ հոտերով, այս բանը սա էլ վերջացել։ Տեսեք, շամպունյների ինչքան տեղատարապ մենք ունենք, բոլորը սրանք վերջացած շամպուններ են։ Ահա, այսպես նրանք դատարկ են, շատ արագ ընկնում են։ Ունենք էլի շամպուններ։ Տեսեք ինչքան տեսականներ ունեմ ես։ Սա այս 3-ը ամուսնուս համար են պատվիրել։ Տեսեք 3-ը տղամարդկանց համար է եղել, նրանք վերջացել են, բոլորն էլ հավանության են արժանացել իմ ամուսնու կողմից այս շամպունները։ Հիմա ունենք սա է լոգարանում շարունակությունն, այսպես ասած, այնպես որ տեսեք ինչքան ընտրություն ենք։ Սա միայն մի մասն է, իհարկե էլի շատ բաներ կա, բայց երբ ասում են մենք գնումներ անելու տեղը չգիտենք, ձևը չգիտենք կամ հա չգիտենք ինչ պատվիրենք, այսպես ասեմ, իրականում պատվիրելու շատ բան կա։ Իմ շատ սիրելի շարքերից է Expert շարքը, այս շարքը շատ եմ սիրում, իր բոլոր սերիաները կարելի ասել փորձել եմ, բացի ներկած մազերինը, ես չեմ ներկում իմ մազերը, մնացածը բոլորը փորձել եմ, բոլորն է շատ լավն են, ինձ դուր են եկել։ Իհարկե շատ հավանում այս շարքը, նաև հիմա էլի սա եմ շարունակում օգտագործել, իդեպ իր մասկայի հետ, այսպիսի մասկայի հետ ես իրանց օգտագործում եմ և հիմա նորից նույն այս շարքն եմ վերցրել, ավելի ճիշտ սա ումնի կերատինա կոչվում, ես հիմա վերցրել եմ մյուս տեսակը, եթե չեմ սխալվում, պիտանիե ինչ-որ սենց մի բան, հիմա կոնկրետ չեմ հիշում, անունն էր մի փոքր ուրիշ, որոշեցի մյուս տեսակը վերցնել։ Սա հենց նորույթ հայտնվեց, ես որոշեցի փորձել կորեական տեսակ է, նաև մասկան վերցրեցի, բայց իրենց տարբեր էի վերցրել, որպեսզի հոտերին ծանոթանամ, իրենք 2 գույնով էին գալիս, թե 3, կարծեմ երրորդն էլ կար, մասկան շատ հավանեցի, շամպույնը հավանաբար էլ չեմ վերցնի, մազերից չեկավ այնքան լավ, որքան որ մյուսներն են լինում, և հոտ ինչ դուր չեկավ, մնացած առումներով այսը հավանեցի, սա փորձնական էր, կարելի է միշտ էլ փորձել, ճիշտն ասած շատ դրական կարծիքներ լսեցի, բայց իմ մազերի համար այնքան էլ լավ չեղավ, դրա համար ես էլի վերադարձա իմ սալոնքերին, լոգարանում ես ինչ է պետք, տեսեք, մարմնի գելերի մի շարք հավաքածուներ, ասեմ, որ ինձ համար ամենասիրելին սա այս շարքն է, ես սիրում եմ պարֆումերացված գելերը, իրենք շատ լավն են, բոլորն էլ հավանում եմ և իրենց եմ հաճույքով պատվիրում, մյուսները քաղցր են, ես այդքան շատ չեմ սիրում քաղցրները, սա վաղուց էր վերջացավ, ավելի շատ երեխաները սրանով խաղացին, կարելի ասել, ինքը շատ հավես բույր ունի, ովքեր սիրում են մրգային բույրերը, ոնց որ հենց այս մրգերը լինեին, սա էլի քաղցր բույր ունի, քաղցր և մրգային բույրեր են այս մարմնի գելերը, նրանց սիրահարների համար։ Ես պարֆումերացվածներն եմ սիրում, բայց սիրում եմ նաև փորձել, կարծիք ունենալ, որպեսզի կարծիքիս մասին հայտնեմ նաև այն մարդկանց, ովքեր իմ թիմում են կամ խորհուրդ են հարցնում։ Տեսեք, նաև ունեմ օճառների շարք, հիմա այս պահին ոչ բոլորն եմ մոտս մնացել, բնականաբար բոլորը չի որ պահել եմ, սա վերջին ընթացքում ուղղակի որոշեցի մի քանիսը չնետել աղբը, այս տեսակներն ենք օգտագործում, սա ամուսնուս էլ շատ դուր եկել, սա ինձ է դուր գալիս, հիմա մենք այս, ինչպես ասա կոչվում, լաքրեմի գելակին ենք օգտագործում այս պահին, բայց այնքան շատ են տեսականներ, ես միշտ փոփոխում եմ, բոլորն են լավն են, չեմ կարող ասել սա լավն է, նավատն է, ինձ սա է դուր եկել այս պահին, երբ մենք օգտագործում ենք, ամուսնուս խնդրեց նորից այս տեսակներից պատվիրել, և ես իր ուզածով պատվիրեցի գելակինը, իհարկե երեխաների համար նույնպես նրանք շատ շուշուտ լվացվում են, դրա համար մենք այս շարքը շատ ունենք, այսպես շատ հավաքվել են երեխաների համար։
Իհարկե շամպույնների շարքում նաև երեխաներին առանձին է շարքը, նաև մյուս մրգային համերով նրանք օգտագործել իրենք հավանել են, մազերի շարքից դեռ բալզամը մնաց, մասկանցույց տվեցի, այս բալզամով աղջկաս մազերն եմ նաև լվանում, իհարկե մասկայել եմ օգտագործում իր մազերի համար, տեսեք, մարմնի խնամքի համար այս սկրաբն եմ օգտագործում, ինքը նախատեսված է պրոբլեմատիկ մասերում ցելյուլիտի, նիհարելու հետ կապված խնդիրների համար, բայց ես իրան պատվիրեցի ուղղակի որպես մարմնի սկրաբ ու շատ հավանում եմ, իր հոտն եմ շատ հավանում, այնքան թարմացնում է ու ընդհանուր ամբողջ մարմնիս համար օգտագործում եմ որպես սկրաբ, մարմնի սկրաբ իսկապես շատ թարմ հոտ ունի, շատ չեք փոշմանի, եթե սա պատվիրեք եւ օգտագործեք, վստահ եմ բոլորին սա դուր է գալու, եթե կա խնդիր, ապա ինքն ունի հատուկ օգտագործման մեխանիզմ, ինչպես այն օգտագործել եւ ասեմ մենք ունեցել ենք թիմում աղջիկներ, ովքեր արդյունքով կիսվել են ու հրաշալի արդյունք են ունեցել, այնպես որ մեծ պատասխանատվությամբ խորհուրդ եմ տալիս սա օգտագործել թեկուզ ուղղակի որպես մարմնի սկրաբ, շատ լավն է։ Ես սիրով եմ օգտագործում ու սա արդեն առաջինը չէ, վերջինն էլ չի լինելու։ Դե իհարկե վերջացածների մեջ մտնում է նաև ամուսնուս խնամքի պարագաներից, պոսլեբրիդիա, դեզադորը եւ մնացածներն արդեն նետել ենք, այնտեղ թրաշի պարագաներ եւ այլն եւ այլն։ Երեխեք, տեսեք ինչքան բան կարելի է պատվիրել։ Շատ տատամի մածուկ վերջացած, ես այս շարքերն եմ սիրում։ Կարմիր խաչիկով այսպես ենք ասում, այս շարքերն եմ շատ պատվիրում, իրենք շատ լավն են։ Եվ իհարկե օքսիոլոջի շարքից վերջացել է նրանք ինձ մոտ, շատ հավանել եմ, սիրով օգտագործել եմ, հիմա ուղղակի փոխել եմ օկեանումին, նույնպես խորհուրդ եմ տալիս այս շարքերը բոլորին դուր է գալիս։ Վստահ եմ, ով օգտագործի այս կրեմները, անտարբեր չի մնա ու կա իհարկե տարբեր նշանակության, կոնկրետ այս կապույտը ինչպես է կոչվում, կիսլородное увлажнение, սա увлажняющий крема 0260 արտիկուլով է, սա դնիվնոյ կրեմն է եւ նочной կրեմը 0261 արտիկուլով, էլի увлажняющий նշանակությամբ կա, նաեւ այլ տեսակներ նույն օքսիոլոջ շարքից խորհուրդ եմ տալիս։ Տեսեք, սա պատվերների որոշակի հատմաս, որոնք կարող են տեղ գտնել ձեր տանը, որոնք կարող եք դուք ձեռք բերել, էլի եմ ասում, անմիջապես արտադրողից, կարող եք լինել շահավետ գնորդ եւ դրա հետ միաժամանակ ստանալ նվերներ։ Տեսեք, իրականում ոչ մի բարդ բան չկա, իդեպ ասեմ շատ ավելի հեշտ է գնումներ կատարել տանից, որովհետեւ մենք եւ ժամանակ ենք խնայում, հա, օրինակ ես 3 իմ պատվերը 3 թե 3 չի առաջի օրը երեկոյան իմ պատվերը ձևակերպեցի, հաստատեցի եւ ես գիտեմ արդեն ինքը երբ է գալու, ես կգնամ կվերցնեմ, ամուսինս կգնա եւ կվերցնի, վճարում անում եմ տերմինալով կամ on-line համակարգով։ Եթե այսօր կա ավելի հեշտ եւ ավելի շահավետ տարբերակով գնումներ կատարել, ապա ինչու թողնենք հեշտ տարբերակը եւ անցնենք դժվար տարբերակին։ Էնպես որ բոլորին խորհուրդ եմ տալիս օգտվել որակյալ ապրանքից։ Բացի դա դուք լրացուցիչ ինֆորմացիա իհարկե կարող եք ստանալ եւ կայքում, եւ համացանցում, եւ ձեզ համար Google-ը մեծ հարթակ է, որպեսզի հասկանաք ինչ ընկերություններ yanից ներկայացնում։ Որակային առումով հաստատ դուք չեք փոշմանի, եթե օգտվեք։ Այս պահին գործում է այս կատալոգը։ Սա, գիտեք ինչ է, սա մեր խանութն է, իհարկե խանութի մի մասը, որովհետև այստեղ ամբողջ տեսականին չկա, բայց հարմար է պարզապես ծանոթանալ, իհարկե ես շատ հազվադեպ եմ այն օգտագործում, ավելի շատ ես մտնում եմ պրոդուկցիա բաժինը, այն բաժինը, որ ինձ որ պետք է, ես եւ հագնվում եմ այստեղ, օրինակ իմ հագեվադալազը նույնպես ընկերության արտադրանքն է, հա, իմ խանութից եմ այն պատվիրում, իմ երեխաներն են հագնվում իմ խանութում, իմ ամուսնուն եմ նվերներ անում իմ խանութից, որովհետև այդ շահավետը բացի դա այնից եկամուտ է բերում, ում հետաքրքիր է եկամուտ ստանալու տարբերակը, նրանք կարող են նաև սովորել իրենք էլ զարգացնել խանութը, բայց առաջին օգտակար բանը դա բնականաբար օգտվողի օգուտն է, եւ ասեմ, ովքեր ինձ դիմացան միջև վերջ լսեցին, այս հավաքածու նվեր ստանալու հետ մեկտեղ, եթե դուք այս կատալոգով անցնեք նորեկի առաջին քայլը, ապա իմ կողմից կլինի նաև խաղարկություն, կխաղարկվի օծանելիք եւ նրանք, ովքեր կանցնեն առաջին քայլ, կմասնակցեն
Խաղարկությանը ստացվում է բացի այս հավաքածուից կարող են ստանալ նաև օծանելիք նվեր։ Դա կլինի արդեն կատալոգի ավարտին, կլինի ուղիղ եթերով խաղարկություն, որի ժամանակ կգտնենք հաղթողին, այսպես ասած։ Այսքանն է ձեզ պատրաստել, ուզում եմ ասել, որ օգտվեք որակյալ ապրանքից, գեղեցկացեք, մաքրեք ձեր տունը էկոլոգիապես մաքուր ապրանքներով, մի թունավորեք ձեզ եւ ձեր ընտանիքին, անհայտ ծագումով ապրանքներով մի լցրեք ձեր տունը, փոխարենը կարող եք համագործակցել եւ ձեռք բերել ավելի որակյալ ապրանքներ անմիջապես արտադրողից։ Այսքանն է ձեզ պատրաստել, եթե կլինեն հարցեր, ապրանքների հետ կապված, թե բիզնեսի հետ կապված, կարող եք գրել ինձ անձնական, կարող եք մեկնաբանել նաև գրել մեկնաբանությունում եւ ես անպայման կանդրադառնամ ձեր հարցերին։ Շնորհակալ եմ, եթե նյութը օգտակար էր, նաև կարող եք կիսվել ձեր ծանոթների հետ, ձեր սոցկայքերում կարող եք կիսվել եւ իհարկե հավանել, եթե